Ողջունում եմ ձեզ GIS աշխարհատեղեկատվական համակարգերի օրերի մեկնարկին Հայաստանում, որը կազմակերպվել է GIS-ի համաշխարհային առաջատար Esri-ի և GeoVibe-ի կողմից։ Մենք Լոռու Կոավ Smart կենտրոնից մեծ խումբ երեխաներ ունենք այսօր, որոնք GIS ինստիտուցիոնալ կուրս են անցնում Լոռիում։ GIS տեխնոլոգիաների երկրորդ օրը հյուրընկալվում է Կոաֆում GIS դասընթացը անցնող երեխաների համար։ Esri ներկայացուցիչները GeoVibe-ի հետ միասին մաստեր-կլաս են իրականացնում։ Но хочу сказать, что здесь организовано все просто потрясающе. Вот был бы я ребенком, я думаю, я получал бы здесь массу положительных впечатлений. GIS-ի դասընթացը մենք Կոաֆ Smart կենտրոնում ներդրել ենք սկսած սեպտեմբերից այս տարվա, սա ռազմավարական համագործակցություն էր GeoVibe ընկերության հետ։ Սա մեր երեխաներին տալիս է ոչ միայն քարտեզագրությունը սովորելու հնարավորություն, այլ նաև դաշտային ուսումնասիրություններ անելու, տվյալները վերլուծելու և առհասարակ նաև սեփական համայնքի զարգացմանը նպաստելու կարողություն և եթե ընդհանրացնենք, ապա տարածական մտածողությունն է զարգացնում երեխաների մոտ։